Վանես Խաչատրյան, նախ ասեմ, որ միջև Սոչի այցելելը արդեն կապիտուլյանտն ու կապիտուլյանտի շրջապատող խունտան որոշել էին, որ պետք է Արցախի հարցը մղվի դեպի երրորդ պլան։ Հանրությանը ուշադրությունը կենտրոնացրել էին հիմնականում Սյունիքի, Գեղարքունիքի և Վայոց ձորի մարզերի անվտանգային ենթակառուցվածքային խնդիրներին, իսկ ինչի արդյունքում Արցախի հարցը դուրս մղվեց հանրային տիրույթից, դա նրանց կողմից հստակ քաղաքականություն է, նրանք դրանով պաշտպանում են իրենց իշխանությունը, հետագայում Արցախի հետ կապված գործընթացներից բացասական ազդեցությունից, ինչ վերաբերում է Եռակողմ հանդիպմանը։ Առհասարակ այդ հանդիպումը կարելի է մեկնաբանել երկու կողմից, առաջինը դա աշխարհաքաղաքական կոնտեկտի առումով, երկրորդը զուտ հայկական շահերի սպասարկում։ Աշխարհաքաղաքական առումով այն է, որ մենք տեսանք, որ Ռուսաստանի դաշտությունը որպես մեծ դերակատար ունեցող երևս կա և մնում է Հարավային Կովկասում, իսկ ինչ վերաբերվում է այդ հանդիպման ընթացքին, աշխարհաքաղաքական առումով այսօր թե տարածաշրջանում, թե Արցախյան հարցի և թե այս հայ-ադրբեջանական լարվածության ֆոնին իր մեծ դերակատարումը ունի, գլխավոր դերակատարումը ունի Ռուսաստանի դաշտությունը։ Նախ այս հանդիպումը, ինչքանով որ ես եմ տեղյակ, ռուսական լրատվամիջոցների և փորձագետների հմամբ պետք է կայանար դեռևս նոյեմբերի 9-ին, բայց հայկական կողմի պահանջով, որ լրանում է կապիտուլացիոն ակտի մեկամյակը, չեղարկվել էր, բայց ըստ էությամբ ոչինչ չփոխվեց, այնուհետև եկավ հաղորդագրություն, թվին թերում Շառլ Միշելի կողմից եղավ գրություն, հրավեր երկու կողմին, այսինքն Իլհամ Ալիևին և Նիկոլ Փաշինյանին, այցը դեպի Բրյուսել։ Այստեղ հատկանշական է, որ Ռուսաստանը նախաձեռնելու էր ինչ-որ մի հանդիպում հենց իր տարածքում, և եղավ այդ հանդիպումը, ինչի հետ կապված անցնեմ արդեն հայկական շահի սպասարկման։ Ուրեմն այդ ժամանակ ստորագրվելիք մինչ պասաթղթին անցնելը, Նիկոլ Փաշինյանը, երբ որ Երևանում էր, Ալիևին և Ադրբեջանի կողմից այդ ագրեսիան որակում էր որպես ագրեսիա, իսկ այնուհետև երբ որ մեկնեց Սոչի, մենք չտեսանք ագրեսիա բառը, իսկ դա ինչե ոչ, եթե հետքայլ մեր դիրքերից։ Այնուհետև ստորագրվելիք փաստաթղթում չկար ոչ մի հայանպաստություն, չկար ռազմագերիների վերադարձի հետ կապված ժամկետներ, Արցախի անկախության, ինքնորոշման և միջանկյալ կարգավիճակի հետ կապված։ Ինչ վերաբերվում է այդտեղ Ռուսաստանի դաշտության նախագահի կողմից, ասվեց, որ դեռ չկա հստակ սահման Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Այստեղ հարց է առաջանում մի տրամաբանական, իսկ եթե չկա սահման հստակ ֆիքսված, այդ ինչպես է ստացվում, որ այս կապիտուլացիայի սիմվոլ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է ազգային ժողովի անդամից, որ ինքը դեռևս դեկտեմբերի 18-ին հանցավոր կերպով միանձնյա որոշում է կայացրել, որ պետք է մեր զորքերը հետ նանջեն։ Կամ այդ ինչպես է ստացվում, որ Գորիս Կապան ճանապարհը 21 կիլոմետրը համարվում է սովետական Ադրբեջանի տարածք, կամ այդ ինչպես է ստացվում, որ այդ նույն այդ Գորիս Կապան ճանապարհում տեղադրվում են ադրբեջանական անցակետեր։ Ես կասեմ որպես վերջաբան մի բան, Նիկոլ Փաշինյանի օրոք կատարած ցանկացած գործողություն ոչ հայանպաստ է, նրա օրոք եղած այդ, եթե լինի սահմանագծում և սահմանազատում, ապա դա չի բխելու մեր շահերից, դա կնշանակի, որ մենք պատրաստում ենք Գեղորգ Հանրապետության վարկավորությունը։ Բերեք մի փոքր պատմական ակնարկում, քեզ հետևանալու, շատ հաճելի համար, ինչի ծնավ այս ամեն ինչը։ Այս ամեն ինչը սկսվեց 17 թվականին, հանրապետության 44-օրյա պատերազմով, և այսօր, ինչպես նշեց իմ գործընկերը, մենք ականատես ենք լինում օր-օրի երրորդ հանրապետության ողերկավորության պրոցեսին։
երբ 2018 թվականին նրանք եկան իշխանության և սկսեցին հասարակությանը տարանջատել սևերի ու սպիտակների, նախկինների և ներկաների և նման իրենց հաջող ոճերի մեջ, դրանք սկսեցին բաժանել հայ հասարակությանը, իսկ բոլորս քաջատեղյակ ենք, չէ՞, որ բաժանիր, որ տիրես, նրանք բաժանեցին, որպեսզի թշնամին մեզ տիրի, ու ամեն ինչ տարան նրան, որ թշնամին գա հաղթելու, նրանք խաբում էին այդ հաղթելու ստերով, նրանք ամեն ինչ հրամցնում էին հայ հասարակությանը, որպեսզի հայ հասարակությունը մտածի ամեն ինչ լավ, բայց ոչ, մեր երկրում ոչինչ լավ չի, ոչինչ լավ չի էլ լինելու այս տարում։ Տվյալ իշխանությունները տապալել են բոլոր գործընթացներով, ոչ միայն ռազմաքաղաքական, ոչ միայն քաղաքական, ոչ միայն հասարակական, ոչ միայն առողջապահական, այլ նաև բոլոր գործընթացները ինչ այս երկրում տեղի է ունենում։ 44 օրյա պատերազմից հետո սույն այսօր եղել է 2-3 հանդիպում եռակով, փաստաթղթերը ստորագրվել են ոչինչի համար, որովհետև ինչպես մենք տեղյակով նոյեմբերի 9-ին կապիտուլյացիոն ակտի եղել ստորագրվում է, կապիտուլյացիոն ակտի կետերը չեն բավարարվում, նշվել է, որ Հայաստանը փոխանցել է բոլոր ռազմագերիներին, բայց Ադրբեջանը մինչև այսօր չի փոխանցում, ենք Ադրբեջանին դեռ ունենք ռազմագերիներ։ Վարչապետի հայտարարությունն էր, որ մեր տղաները դեռ 2-3 ամիսը կսպասեն, 2-3 ամիսը անցել է, ստորագրվել է ևս մեր փաստաթուղթ, բայց այդ փաստաթուղթից հետո էլի տեղական շարժ չկա ռազմագերիների հանձնման ուղղությամբ։ Ինչ է մտածում Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ոչինչ, ինչ է մտածելու, ես չեմ կարող այդ հարցին ես փոխարեն պատասխանել, որովհետև իմ մտավոր ունակությունները չեն կարող այդքան խորը մտածել այդ հարցի շուրջ, երբ ինչ-որ մի բանը մակերեսային կա գրված, որը հաստատ կանոնը պետք է կատարածվի, բայց չի կատարածվում, իսկ նրանք այնպես են արել, որ չի կատարածվում։ Որպես ամփոփում ասեմ, որ նոյեմբերի 26-ի հայտարարությամբ դեյյուրե կապիտուլյան հրաժարվել է Արցախից, այլևս փաստաթղթերում չկա Արցախ, չկա ԵԱԿ-ը Միսկի խումբ, չկա երեք սկզբունքները, չկա հիմնարար իրավունքի պարտադիր իրացումը, չկա միջակյալ կարգավիճակ։ Տեսեք, դուք նշեցիք բացասական կետերը, հա, որոնք կան նոյեմբերի 26-ի հայտարարության մեջ, բայց իշխանությունն ասում է, տեսակ ասում էիք միջանցք չենք տալիս, միջանցքի մասին խոսք չկա, և բացի այդ, ևս մեկ դրական, այսպես ասած, արձանագրում են համարում այն, որ իշխանասարից ադրբեջանական զորքերը, այսպես ասած, նահանջել են։ Արդյոք սրանք կարող ենք համարել դրական, թե հերթական սադրանքն է, որին պետք է պատրաստվենք։ Հերթական սադրանքն է, որին պետք է պատրաստվենք, ինչու, որովհետև ինչու են իշխանասարում զորք են հայտնվել, որ մի հատ էլ հետ քաշել են, միջանցքի ոչ մի պայմանավորվածություն չկա, բայց ինչպես նշեց իմ գործընկերը, անցակետերի խնդիր կար, որովհետև Ադրբեջանը բերել տեղադրել էր անցակետեր, միջանցքի ոչ մի պայմանավորվածություն չկա, բայց ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում, մեկ օրյա պատերազմ է մղվում, որի ընթացքում դեռ պաշտոնապես հայտարարված չի ոչ մի զոհ, ոչ մի գերի, ոչ մի վիրավոր, և դրանից հետո մենք տեսնում ենք ռազմական գործողություններ, որ քաղաքական ղեկավարությունը ոչ մի արձագանք չի տվել, դրական ոչ մի բան չկա այդ փաստաթղթի ստորագրման մեջ, բոլորը բացասական են, ու բոլոր ստորագրված փաստաթղթերը ի վնաս Հայաստանի Հանրապետության են։ Ավելացնեմ, որ իշխանասարից իբրև ադրբեջանական զորքերը նահանջել են, այդ նույն հարցին երեք ազգային ժողովում չպատասխանեց պաշտպանության փոխնախարարը, նավակի խուսափեց պատասխանից և փախչեց։ Իսկ ինչ վերաբերվում է իշխանասարում, թե ինչի պետք է հայտնվեն, այնուհետև նահանջեն, դա ես կորակեմ որպես հանցագործություն կամ պետական դավաճանություն։ Իսկ այն, որ լինում են մարդիկ, ովքեր հավատում են Նիկոլ Փաշինյանի ֆեյքերի կողմից տարածված հաղորդագրություններին, թե իբրև միջանցք չկա, միջանցքը հենց դա է, քանի որ երբ որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ցանկանում է ցամաքային ճանապարհով գնալ դեպի Ռուսաստանի դաշտություն, նա ասում է Վրաստանի տարածքով, քանի որ վրացական սահմանից միջև լարս
դա համարում է ճանապարհ, դա միջազգ չի։ Եթե Հայաստանի ամուսան քաղաքացին մի օրենք խախտի, դա նա կարող է դիմել մեր այնտեղի դեսպանատանը եւ կամ ասենք դուգանվել վրացական օրենքներով։ Իսկ սա ինչ պետք է մի բանը գող լինենք, որ ռուս խաղապահներն են պաշտպանելու այս միջանցքը։ Դա միջանցք է, միջանցքը ինձ բոզո փոճով չի լինում։ Դա է։ Մեկ տարուց ավելի ինչ մոռացել են ընդհանրապես Արցախի մասին։ Պետական ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա չի այցելում Արցախ, քանի որ ունեն հրաման, իսկ կարող եմ ասել ունեն հրաման Ալիևից, որ չայցելեն Արցախի տարածք։ Իսկ դրան զուգահեռ արդեն մենք հասկանում ենք, որ սրանք պետք է Արցախի հարցը գցեն երրորդ պլանի եւ այսօր այն ինչ կատարվում է, դա հենց այդ է, Արցախի հարցը դուրս է եկել եւ վերջի փաստաթղթում չկա մի կետ, որ կվերաբերվի Արցախին։ Այստեղ նա գնացել էր ինչ Արցախի ժողով, առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի նա ինչ դեմարկացիա կամ դելիմիտացիա է անում։ Ավելացնեմ, շուրջ 1 տարի է կապիտուլյացիոն ակտը ստորագրվածը, մենք ոչ մեկս մինչև այսօր չենք տեսել գետ մի հայ պաշտոնյա, որ ասի, որ Ադրբեջանի ագրեսոր գործողությունների պատճառով Հայաստան Արցախի Հանրապետությունում կա օկուպացված տարածքներ։ Ոչ մի պաշտոնյայի բերանից չի հնչել այդ բառակապակցությունը կամ նախատեսությունը։ Ինչպես են պատկերացնում նրանք Արցախի հարցը, նրանք Արցախի հարցը ուղղակի չեն պատկերացնում, որովհետև նրանց արդեն Արցախը չի հետաքրքրում։ Եթե Արցախը հետաքրեր, գոնե ինչ-որ մի պաշտոնյա կամ Հայաստանի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետությունից դուրս, Հայաստանի Հանրապետության ներկայացուցչական ինչ-որ մի ամբիոնում կասեր, որ Հայաստանի Արցախի Հանրապետությունում կա օկուպացված տարածքներ։ Օրինակ 1994 թվականից մինչև 2020 թվականը Ադրբեջանում թաղապետից մինչև նախագահ բոլորը գոռում էին, որ Հայաստանը ագրեսոր գործողությունների պատճառով օկուպացրել է այս շրջանները, որի շուրջ իրենք փորձում էին տանել բանակցությունները, բայց տվյալ պահին Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի անում հետագա բանակցությունների պլանը շարունակելու համար։ Կառավարության ծրագրում նրանք նշել են, պետք է բանակցությունները շարունակվեն մեզ հայտնի սկզբունքների շուրջ, բայց մեզ հայտնի սկզբունքները դա մադրիդյան սկզբունքներն են, որոնք 2018 թվականին նրանց մնացել է ժառանգություն։ Այդ ժառանգությունը, երբ որ նրանք ստացել էին, նրանք 2018 թվականի ապրիլ ամսից ի վեր գոռում են, որ մինչև այսօր մենք ժառանգություն չենք ստացել, և բացի ժառանգություն չստանալուց բանակցությունները մտած էին արդեն փակուղի, բանակցելու տեղ չկար, պետք է պատերազմենք։ Իսկ եթե բանակցելու տեղ կար իրականում, որ դուք 2020-ին վերադարձաք ձեր հայտնի սկզբունքներին, բայց ինչու պատերազմեցիք, այդ հարցին եթե նրանք կարողանան պատասխանել, չնայած ևս մեկ անգամ կրկնում, նրանք չեն կարող պատասխանել ոչ մի հարցի, եթե նրանք կարողանան այդ հարցին պատասխանել, ուրեմն արդեն կհասկանան որտեղ է դավաճանական գործընթացը իրականացվել, որտեղ է դավաճանությունը իրականացվել եւ ինչու 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը կրեց նմանձև պարտություն։ Ավելացում անեմ եւս մեկ բան։ Ազգային ժողովի ամբիոնից պատերազմի օրերին հայտարարում են, ինչ էլ լինի, մենք մեզ պատված չենք համարելու։ Ես այդ նախադասությունը չեմ ընդունում ու վստահ եմ, յուրաքանչյուր ազգասեր հայ այդ նախադասությունը չի ընդունել, երբեք չի ընդունել, ինչ էլ որ լինի, մենք մեզ չենք համարելու պարտված, պարտված չենք, ջարջախված չենք, հա ոտքի կկանենք, ավել հաղթանակներ կտանենք, բայց ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, այդ բառակապակցությունը բացատրում է արդեն դավաճանական գործընթացների սկիզբը։ Գորիս Գավան ճանապարհը սովետի ադեմ նույն ճանապարհը չէ կորզածվեր։
որ հիմա քանի տեքստ Ադրբեջան զինելու մոտ Վերջերս մենք տեղեկացանք Սովետական Հայաստանի քարտեզներից, որ Գորիս Կապան ավտոճանապարհը իրականում եղել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ այստեղ ևս վերադառնում ենք այն մեր սկսած կետին, հա։ Ինչ է նշանակում, եթե Ռուսաստանի Հանրապետության Ռուսաստանի Դաշնության ղեկավարը նշում է, որ դեռ հստակեցված չեն սահմանները, բայց վարչապետը ԱԺ-ի ամբիոնից եւ տարբեր ամբիոններից նշում է Էյվազլի եւ մնացած ադրբեջանական տիրույթների անվանումներ։ Դրանով դեֆակտո նա ճանաչում է այդ տարածքները։ Ամբողջ գործընթացը իրականացվում է անգրագետ վերաբերմունքի շուրջ։ Մարդիկ, եթե այդքան գիտակ չեն, որ զբաղվեն այդ ամեն ինչով, թող հարցնեն, չնայած իրանք մտածում են, որ իրանք ոչ մեկի խորհրդի կարիքը չունեն, արդեն ոչ մեկ իրանք խորհուրդել կարողա չտա, որովհետև իրանք հասել են այդ կետին, թող ճշտեն, թող պատմություն գոնե ուսումնասիրեն այդ նույն քարտեզները, ինչ որ Facebook-յան օկտատերերը կարող են գտնել արխիվներից եւ հրապարակել, նույն քարտեզները վստահ եմ նրանք էլ ունեն արխիվներում, թող արխիվներից հանեն նայեն ու կտեսնեն, որ Գորիս Կապան ավտոճանապարհը իրականում Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Գորիս ճանապարհը գարա քեզա Բորգերտային քորից դպավանարա Այդ ճանապարհին զատ ուրիշ ճանապարհ գա Բորգերտային հապա։ Այդ ճանապարհի զատ նրանց կողմից այսօր առաջարկած այդ այլանդրանքային ճանապարհն է, որը մենք տեսնում ենք ինչ խցանումներ է առաջացնում, մենք տեսնում ենք, որ այդ ճակատեն գյուղի բնակիչները զգված են տարական առօրյա ինչ-որ խնդիրներից, դա կլինի հաց, դա պրոստը գրեթե փակեն, անցել են օնլայն ռեժիմի, որովհետև օրինակ Գորիսից եկող ուսուցիչները չեն կարողանում կամ կարողանում են անցնել ընդամենը 2-3 ժամ այդ ճանապարհը։ Կամ ինչ է նշանակում այդ ճանապարհը ադրբեջանական, սովետական ադրբեջանի տարածքն է։ Այսինքն այս 30 տարվա մեջ, երբ որ Հայաստանի իշխանությունները կառուցում էին այդ ճանապարհը, դա ինչու Ադրբեջանը ձայն չէր հանում միջազգային արենաներում, որ մեր տարածքն է սա, մեր ճանապարհն է եւ նրանք կառուցում են։ Չէ, այս ճանապարհը սա հստակ ֆիքսված է, հայկական տարածք է, ուղղակի, քանի որ այսօր մեր իշխանությունը գտնվում է միայն բացառապես թուրք-ադրբեջանական օրակարգերը սպասարկողների ձեռքում, դե բնականաբար դրանց կողմից դա որակվի որպես ադրբեջանական տարածք։ Եվս մեկ ավելացում անեմ, նայեք, բացի ռազմական գործողություններից Ադրբեջանը ուղղակիորեն ոտքով գալիս վերցնում է մեր հենակետները, որոնք իրականում մեր երկրի համար ունեն մեծ նշանակություն։ Կապան քաղաքի ադրբեջանական հենակետները, որ վերցրել են նրանք հիմա տվյալ պահին, Կապան քաղաքը ամբողջությամբ հսկողության տակ է։ Եթե ռազմավարական հենակետները մենք տալիս ենք ու քայլելով են վերցնում, որովհետև տարածված տեսանյութերից մենք տեսնում ենք, որ իրականում 90% դեպքերում ոչ մի մարտական գործողություններ չի լինում, ինչի մասին կարող է խոսք գնալ։ Հետո արդեն երբ որ այդ տեսանյութերը տարածվում է, հասնում է ազգային ժողովի ամբիոն ու ասում դավաճան չկարակելու հրաման տվողը դավաճանը։ Դավաճանությունը, ինչպես նշել է մեր երիտասարդական կառույցի ղեկավար ազգային ժողովի պատգամավորը, այլ պոզով փոչով չի լինում։ Դավաճանությունը հենց այսպես է լինում։